Բարև ձեզ ընկերներ, եթերում Չոր մարքեթինգ բլոգն է, ձեր հետ Վահրամ Իրաքյանն է, Չոր մարքեթինգ գրքի եւ կուրսի հեղինակ։ Այսօր էլի կխոսենք հերթական գործիքի մասին, որը օգտակար կլինի բիզնեսում ներդնելու համար։ Գործիքը կոչվում է, այսպես ոչ պաշտոնական ձևակերպան, wow marketing, ինչը նշանակում wow marketing-ը։ Այսինքն marketing-ային ինչ-որ ակցիաներ կամ գործողություններ, որոնք wow effect են առաջացնում, մարդկանց մոտ զարմանք են առաջացնում։ Մի օրինակ պատմեմ, այդ օրինակի վրա ավելի պարզ կլինի, case պատմեմ։ Իսրայելական ընկերություն կա, Get Taxi, հավելվածով մեքենա պատրելու համար կարճ է։ Ուրեմն երբ որ հիմնադրվում էր այդ ընկերությունը, այսինքն սկզբնական շրջանում, երբ որ եկի Իսրայելում արդեն կային, իրենք խնդիր ունեին շատ արագ տարածվելու եւ աղմուկ հանելու այլ երկրներում եւ խնդիր ունեին, որ իրենց մասին լրատվամիջոցները գրեին այլ երկրների։ Բայց իրենք պրոբլեմ ունեին, իրենք ունեին մարքեթինգի մոտավորապես չեմ հիշում այդ բայդրությամբ 50 թե 60 հազար եվրո բյուջե ունեին, բայց խնդիր ունեին 15 երկրներում լավագույն ամսագրերը, որ իրենց լավագույն թերթերը իրենց անդրադառնային։ Համատության համար ասեմ, որ այդ գումարով կբավարար, որ իրենք մի լրատվամիջոցում հոդված պատվիրեին, չգիտեմ, ասենք New York Times-ում։ Ինչ արեցին իրենք, նա հայտարարեցին մրցույթ, որ 3 հոգի շուրջ երկրա ճանապարհորդությամբ պետք է դուրս գա իրենց մեքենայով, տաքսով, Get Taxi-ով պետք է դուրս գա շուրջ երկրա ճանապարհորդությամբ։ Ուրեմն հայտարարություն տարածեցին, որ մենք ֆինանսավորեն այդ ճանապարհորդությունը, հենց այդքան էր ոնց որ գումարը հերիքում, կամավորներ են, պետք որ գան մասնակցեն։ Ու այդպես այդ հայտարարելու փուլը տևեց մի քանի ամիս, ու ահագին աղմուկ բարձրացել է, որ ճիշտ 50 քանի երկիր պետք է գնան իվանիվալ, դրա համար պետք են կամավորներ, հազարավոր դիմումներ ստացան, եւ այդ հազարավոր դիմումներից ընտրվեցին 3 հոգին։ Ուրեմն տեսեք, այդ ակցիայի նախապատրաստական շրջանում արդեն իրենց մասին հարյուրավոր հազարավոր մարդիկ իմացան։ Երբ որ սկսվեց ակցիան, իրենք սկսեցին երկիր տեղափոխվել, ու ամեն մի երկրում ինչ-որ արկածներ էին տեղ ունենում, օրինակ Ռուսաստան Դաշնությունը նրանց ձերբակալեցին, երկու անգամ նույնիսկ կարծեմ, չգիտեմ, Բրիտանիայում իրենց ընդունեցին բաներով, նախորդ Get Taxi-ները նեկան, իրենց մեծ շքերթ դարձավ տաքսիները, իրենք այդպես մտան Լոնդոն, եւ այլն, եւ այլն, այսինքն ամեն մի երկրում իրենք որևէ գործողություն են ակցիային անում ու ամեն երկրի լրատվամիջոցները անդրադառնում էին այդ մարդկանց, անդրադառնում էին անվճար։ Արդյունքում իրենք պատտվեցին 3 մարտ ցամաք, 54 երկիր եւ մոտ 14 ամիս տևեց ակցիան, ու այդ 14 ամիսների ընթացքում հարյուրավոր եւ հազարավոր լրատվամիջոցներ անդրադարձան այդ ակցիան, եւ այդ 54 երկրում էլ բնակության բավական մեծ թվով մարդիկ իմացան, թե ինչ է իրենց ներկայացնում Get Taxi-ն։ Արդյունքում Get Taxi արժեքը բարձրացավ, պատվերների քանակը բարձրացավ եւ իրենց ներկայությունը շատ այլ երկրներ շատ ավելի արագ տեղ ունեցավ։ Այսինքն դա wow marketing-ի օրինակ էր։ Այսինքն ինչ է իրենց ներկայացնում գործողություն, որը գենե զարմանք առաջացնելու մարդկանց մոտ։ Ուրեմն այդ գործողությունը կարող լինի նման տիպ ակցիաների տեսքով, ոնց որ ես պատմեցի օրինակը, wow marketing կարա դրսևորի սպասարկման միջոցով։ Օրինակ, եթե չգիտեմ, մտնում եք հյուրանոց կամ հյուրանոցից դուրս եք գալիս, այդ նորմալ է եւ սպասելի է, երբ որ ձեր դիմաց դուռը բացում են, չգիտեմ, մոտենում են մեքենային, օգտվում են, որ բեռները տեղափոխակ դեպի մեքենա, բայց օրինակ անսպասելի եւ զարմանալի է, երբ որ անհրաժեշտության դեպքում հյուրանոցի աշխատակիցը ուղեկցում է մինչեւ օդանավակայան եւ օգնում է, որ բեռները տեղադրեք ինքնաթիռում։ Այդպիսի դեպքեր են եղել, օրինակ հյուրանոցներ կան, որտեղ սպասարկման անձնակազմը այդպիսի սպասարկում է դրսևորել, ինչի արդյունքում զարմանք է առաջացել եւ հենց այդ wow marketing-ի ազդեցությունն է ունեցել։ Այսինքն, տեսեք, լավ սպասարկում դա չափանիշ է, դրանով չի կարելի զարմացնել, բոլորն են պարտավոր լավ սպասարկում ունենալ, բայց օրինակ լավ սպասարկումից այն կողմ, օրինակ, չէ, մինչեւ մեքենա բեռները տանալը դա նորմալ է, չափանիշ է, բայց մինչեւ օդանավակայան բեռները տանալը դա արդեն ոնց որ էլ չափանիշից դուրս է ու արդյունքում wow effect է ստանում։ Այսինքն սպասարկման չափանիշներից դուրս ավելի շատ սպասարկել, սպասելիքներից դուրս ավելի շատ բան անել, զարմացնել նոր ակցիաներով, նոր իդեաներով եւ այլն, եւ այլն։ Այդ ամենը ունենում է wow effect եւ երբեմն շատ ավելի լավ արդյունք, քան դու կարող ես ստանալ գումարով։ Օրինակ բերեցի Get Taxi-ն, որ նույն իրենք բյուջե չունեին, բայց քիչ բյուջեով հասան մեծ արդյունքի։ Հետևություն, եթե դուք ունեք բյուջեի խնդիր, չեք կարողանում տեղավորվել, որ հավասար գովազդանեք կամ հավասարաչափ մարքեթինգ անեք, իշք կան, որ ձեր մրցակից ավելի մեծ գիգանտ ընկերությունները, այդ դեպքում պետք է ուղղակի աշխատել wow marketing-ի ուղղությամբ, շուտ ակցիաներ կազմակերպել եւ լավ կրեատիվ խելացի քաղաքացիական դեպքում դուք հաստատ ձեր արժանդիրք կգրավեք մրցակիցների շրջանում եւ շուկայում։ Այսօրվա համար այսքանը, ձեր հետ Վահրամ Իրաքյանն էր, Չոր մարքեթինգ բլոգը, սպասեք մեր հետագա հաղորդումներին։